Cara, deve ter dado tudo certo. Այսօր մենք հայ կանանց ճակատի մի խումբ կանանցով այցելեցինք հիվանդանոց դատապարտյալների, որպիսի մեր զորակցությունը հայտնենք Արթուր Սարգսյանին, հացբերողին և նաև խնդրենք, որ նա դադարեցնի հացադուլը։ Միաժամանակ մենք կարդացինք հայտարարություն, որը ուղված էր և մեր հանրությանը և նրան, ով հրաման է տվել այս անիրավ կարգադրությունն է արել Արթուր Սարգսյանի նկատմամբ։ Կարդամ հայտարարությունը։ Հայ կանանց ճակատը հայտարարում է. Եկել ենք, որ ասենք, որ այս հանցագործները այսօր սպանում են ազգային լեգենդ դարձած Արթուր Սարգսյանին։ Հաշվեհար դարեն այսօր տեսնում նրա նկատմամբ և ոչնչացնում նրան։ Այսօր պատմական պահ է։ Բազում են եղել մեր պատմության մեջ դեպքերը, երբ սրի են քաշել մեր հերոսներին և հաջողել են։ Բայց այսօր 21-րդ դարում որպես քաղաքակիրթ քաղաքացիներ հայ կանանց ճակատը թույլ չի տալու իրականացնել այս հրեշավոր ծրագիրը։ Մենք պայքարելու ենք, երթուլ չենք տալու, կոչ ենք անում բոլոր մարդասիրական կազմակերպություններին, մարդու իրավունքների պաշտպանությունը ուղենիշ համարող անհատներին հետևել մեր օրինակին։ Այդ մարդիկ լսում են ու իրան անպայման հարգում են։